Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված լայնածավալ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ մի խումբ անձինք նպատակադրվել են ընտրակաշառք բաժանել Արմավիրի մարզի Վաղարշապատ համայնքում տեղի ունեցած ավագանու ընտրություններին իրենց օգտին քվեարկելու համար։ Հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով խմբի անդամները հավաքագրել են հիմնականում Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամների, ովքեր հանրության շրջանում ունեցել են լայն կապեր և բազմաթիվ ծանոթներ։ Արդյունքում 5 տասնյակից ավել անձանց խոստացել են 50 հազարական դրամի չափով ընտրակաշառք, պայմանով, որ ընտրություններին քվեարկեն Հայրենիք կուսակցության թեկնածուի օգտին։ 56 հոգի, 57 հոգի մարդ ա, էդի քյում է, իմ ուքում է, չէ, իմ արինջան, հələ մինչև տենանք առավոտում ոսան ինչ անում։ Շատ էր պակաս։ Իմ հայացուի։ Եթե 5-ով հաշվես, լինել է 2 միլիոն 850 հազար, 1.5 ինչ քակա։ Այդ որ ինչ, որ ինչ։ Չէ, չէ, Մարին ջան, չէին հավատա, կասեն երևի մենք իրեքով որոշել ենք, վերցրել ենք։ Կասեն երևի 15-15-ը կամ 20-ները վերցրել են, 30-ները տալիս են, հետո մեկ ընկել են մեջ, չէ։ Համար ամեն մարդ իր երամի համար պիտի աշխատի։ Ուրիշի երամ։ Ինչ ասա։ 1.5, 1.5-ն ինչ ա, խայտառակություն։ Մենք էլ տվինք ձեռներները, ճամփու դինք, դետի հեռախոսային խոսակցություն չի։ Հիմա այսօր ամենավատ օրն ա հենց բռնելու։ Հասկացար։ Գիտես ինչ, երկու էլ կկայնեին, կասեին, բան են արել, ծախվեցին հանրապետականները։ Դե տենց է։ Բոշակնանիքը։ Ասե Ռուզան, քրոջդ լեզուն ասա մտցնի, թե չէ ես ձեզ, ասի ես իմ ինչ կանեմ, ասեցի։ Եթե ինչքան մարդկային եք եղել, ասի մի տնից եկել եք, երեք հատ ցուցակ եք բերել։ Խաթր արեցի, ասի ջանդամ ձմեռը իմ ջեբից չի էդ հալու։ Ասի ոչ մեկը հիմար չի, ասեցի, որ դուք 60 ձայն եք բերել երեքով, ասի։ Այդպես Մովսեսի Անիկի պայմանավորվածությամբ հետ ուղարկեցինք երեկ։ Հա։ Ես ինչ է, դե ինչ է, ողորմություն է, դել ասեն 20 մանեթով ծախվեցին։ Մեկը մեկից վեց հատ տականք են, իրանց գրպանները լցնեն, մարդկանց բան ասնեն, իրանց գրպանները լցնեն։ Հա իրանց հետ համաձայնության չեկավ, հա համաձայնության չեկավ, նրանք էլ ասեցին, դե որ անտեր մարդիկ ենք, այն էսքանը տանք հերիք ա, էլի։ Հա, դե ինչ գցենք, գցենք։ Բայց 56 կնիկը էդ ում լավ ա, ում թուլ է նա, որ կարան այդպես թուլի տեղ դնում ասում։ Թուլ ա, էդ է։ Ես այդ վերջի օրեր որ եկան, ասի սրանի ցանկ կարծոր, ասի ձեռով ցույց եմ տվել։ Ազնիվ չի ասել, թե այսենց եմ արել։ Ասել եմ, եթե հանկարծ սրանից պակաս կլինի, իսկ կոմի վրա չերևաք։ Ինչո ողորմություն ենք հավաքում։ Հետո կայնեին ասեն հանրապետականի մի մանեթով առանք։ Հանցանքն ավարտին հասցնելու և այդ նպատակով գործընթացն ամբողջապես վերահսկելու համար խմբի անդամները կատարել են դերերի հստակ բաշխում, կազմել են հավաքագրված ընտրողների ցուցակներ, իսկ ընտրության օրը հեռախոսակապի մեջ են գտնվել հավաքագրված քաղաքացիների հետ։ Ոչ մի բան չեն անի։ Եթե իրանք շատ ձեն հավաքեին, պետք է մերոնցով հավաքեին։ Դրա համար էլ, Մարին ջան, սրանք որ արդեն իմացել են այնտեղ ինչ ա կատարվել, հենց իրանք, բան ենք, բանեցան ենք։ Դրա համար արդեն բրիլյանտ տվին, էդ էլ ուղղակի երևի մի քիչ Սերժից բան ելնելով բերեցին, ասեցին, էսի վեքալ եք, նվեր ենք տալի։ Հիմա էլ նվեր շպրտիկ ձեր մռութներին։ Դե չեմ անում, նոր ինչ ա մտածել, նախ դե Չէ, չի մտածել, լավ իմացել են արդեն։ Կրվեց, էս փաստը, մենք ընդդիմություն չունենք, ընդդիմությունը կրվեց։ Դե թող անեն իրար ուտեն հիմա։ Սիլվա ջան, նայ, մենք ժամը 6-ից զանգում էինք այդ արցախցիներին, որտեղ եկել գրանցվել էին, հեռախոսի համար էին թողել բան։ Ասեցինք հələ տենանք գնացել են, թե չեն գնացել։ Աղջի մի երկուսը կային են վիրավորեցին այդ աղջիկը, ասած անջատ է հեռախոսը։ Ես չեմ պատասխանում ձեր հարցին, դուք ով եք, որ ես պատասխանում։ Ասում եմ, դուք եկել եք, մեր մոտ գրանցվել եք։ Իմացա՞ք։ Ես հիմա ուզում եմ ընդամենը հարցնում, գնացել եք ընտրության, չի ասում է ում եք ընտրել, գնացել եք ընտրության։ Ձեր ինչ գործն ա, որ ես պետք ա ձեզ ասեմ։ Դե այն Ամասը վախի ես եկել գրասենյակում, դու բանը քո տվյալները տվել։ Կատարված խուզարկության արդյունքում հայտնաբերվել և վերցվել են ընտրակաշառք ստանալու առաջարկն ընդունած և ընտրակաշառք տալուն օժանդակած անձանց վերաբերյալ ձեռագիր գրառումներ պարունակող փաստաթղթեր, ընտրողների և ընտրատեղամասերի վերաբերյալ ցուցակներ։ Քրեական վարույթով ձերբակալվել և հանրային քրեական հետապնդումներ են հարուցվել 62 անձանց նկատմամբ, որոնց մի մասն իրենց մեղավոր են ճանաչել ներկայացված մեղադրանքում և տվել խոստովանական ցուցմունքներ։ Մեղադրյալներից մի մասի նկատմամբ վարույթն անջատվել և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։